Արթուր Վանեցյանը վայր է դնում պատգամավորի մանդատը, այս մասին ինքն է հայտնելու ու նաև հայտարարել, դադարում է գոյություն ունենալ ՀԿ-ի հետ հայրենիք ուսակցության ձևավորած պատիվ ունեմ դաշինքը։ Վանեցյանի խոսքով խորհրդարանը դադարել է արդյունավետ հարթակ լինել, իշխանությունների կործանարար գործունեությունը կասեցնելու, երկիրն աղետից դուրս բերելու նպատակին հասնելու համար։ Մենք այսօր կանգնած ենք հայրենազրկման շեմին և սխալվելու իրավունք այլևս չունենք։ Պայքարն այլ ընտրանք չունի և ինչպես բազմիցս նշել եմ, այսօր հանուն հայ ժողովրդի, Հայաստանի և Արցախի պայքարում կուսակցական դրոշներ, բաժանարար գծեր ու կարգավիճակներ չկան։ Սա մեր համազգային պայքարն է։ Վանեցյանն իր այս որոշումը հրապարակելուց առաջ զանգահարել է Հայաստան խմբակցության ղեկավար Սեյրան Օհանյանին, տեղյակ պահել, շնորհակալություն հայտնել։ Շնորհակալություն հայտնեց համատեղ աշխատանքի համար, ասաց, որ ինքը պայքարից դուրս չի գալու, իր պայքարը շարունակելու է։ Հայաստան խմբակցությունում մանդատից հրաժարվելու խոսակցություններ չկան, վստահեցնում է Օհանյանը։ Հայաստան խմբակցության քարտուղար Արծվիկ Մինասյանն ասում է, հարգանքով է վերաբերվում Վանեցյանի որոշմանը, որը չի նշանակում, թե նա հրաժարվում է միասնական պայքարից։ Դիմադրության շարժման մարտավարության տեխնիկական մասը, որ փոփոխության է ենթարկվում, նպատակը նաև դիմադրության շարժման օջախների ստեղծումն է մարզերում, և այստեղ նույնպես պարոն Վանեցյանի գլխավորած քաղաքական ուժը իր դերակատարությունը կունենա և ունի, նաև հիմա էլ ունի։ Ես չեմ կարծում, որ այստեղ ինչ-որ այլ նոր երանգներ կարող են հաղորդվել։ Պատիվ ունեմ դաշինքի չգոյության մասին հայտարարելով, Վանեցյանն ասել է, որ մանդատը վայր դնելու իր որոշումը չի կարող կաշկանդող կամ ուղորդող գործոն լինել հայրենիք կուսակցության առաջադրմամբ ազգային ժողով անցած անկուսակցական պատգամավորների համար։ Պատիվ ունեմ խմբակցությունում այս պահին հայրենիքից առաջադրված միակ պատգամավորը Թագուհի Թովմասյանն է։ Նա դեռ չի հայտնել իր որոշման մասին։ Մեր երկիրը նախընտրական ցուցակի համաձայն Արթուր Վանեցյանին խորհրդարանում հնարավոր է փոխարինի նախընտրական ցուցակի հաջորդ համարը Մարտուն Գրիգորյանը, կվերցնի նա մանդատը, թե ոչ դեռ պարզ չէ։ Հանրապետականը հարգանքով է մոտենում ՀԿ-ից բաժանվելու հայրենիքի որոշմանը։ ՀԿ փոխնախագահ Արմեն Աշոտյանի խոսքով հանրապետականները ընդդիմադիր բազմաթիվ առողջ ուժերի հետ ունեն միևնույն ռազմավարական նպատակները, որոնց հասնելու համար կողմերը, այդ թվում ՀՀԿ-ն, կարող են տարբեր մարտավարական լուծումների գնալ։ Բազմաթիվ առողջ ուժերի հետ կիսում ենք միևնույն ռազմավարական նպատակները, Հայաստան առանց Նիկոլ և Հայաստան Նիկոլից հետո, և այս նպատակներին հասնելու համար այդ առողջ ընդդիմադիր ուժերը, այդ թվում հանրապետականը, կարող են դիմել տարբեր մարտավարական լուծումների կամ հնարքների։ Ըստ ազգային ժողովի կանոնակարգի, Վանեցյանի հրաժարականի դիմումը ընդունված կհամարվի, եթե նա մեկ շաբաթվա ընթացքում այն հետ չվերցնի։ Գրանե Բալայան, Ալբերտ Սերոփյան, Աշոտ Ղազարյան, Հայլուր։